Բարի երեկո ձեզ սիրելի հայրենակիցներ, խնդրում եմ մի փոքր ձեր ուշադրությունը, խնդրում եմ բոլորի տեսուղի եթերը տարածել, որտեղ այդ շատ կարևոր է եւ գտնում եմ, որ բոլորիս համար է կարևոր, ես խնդրում եմ, որ ուղարկեք այս ուղիղ եթերը բոլոր վիրավոր տղերքին եւ բոլոր պատերազմով անցած տղերքին, ես շատ մանրամասն եւ շատ կարևոր հարց ունեմ, ուրեմն շատ երկար ժամանակ բարձրաձայնել ենք եւ խոսել ենք շատ տարբեր խնդիրներից այսօր ժողովուրդ ջան շատ հաճախ դուք բոլորդ խոսել եք վիրավորներից, խոսել եք հերոսներից, խոսել եք պատերազմի մասնակիցներից ես այս ուղիղ եթերը շատ կարևոր եմ համարում այնքանով որ այսօր ես շփվելով իմ մարտական ընկերների պատերազմի բովով անցած տարբեր տղաների հետ ես տեսնում եմ նրանց կարգավիճակը, ես տեսնում եմ մարդկանց ապրելավիճակը եւ ես չեմ կարող լուռ մնալ այդ ամեն ինչի հանդեպ եւ ես ձեզ բոլորիդ խնդրում եմ ուղղակի որ այս ուղիղ եթերը տարածեք եւ ուղարկեք յուրաքանչյուր վիրավոր տղերքի հարգելի վիրավորներ ուրեմն ես պատասխանատու հայտարարում եմ որ պատերազմի բովով անցած յուրաքանչյուր տղա այսօր այս պահին չպետք է լռի եւ պետք է պետության կողմից ինքը աջակցություն ստանա։ Ժողովուրդ ջան, այսօր մարդիկ անտուն են մնացել։ Այսօր մարդիկ աջակցություն չեն ստանում, աշխատանքի չեն կարող տեղավորվել, որովհետեւ ձեռք չունեն, ոտք չունեն, որովհետեւ ի վիճակի չեն աշխատելու։ Ինչ մենակ Facebook-յան ճոխ ստատուսներով կարող է լինել հայրենասիրություն։ Ով է մտածում այդ տղերքի մասին, ով է մտածում 10,000 եւ ավելի խեղված ճակատագրերի մասին, ով է մտածում պատերազմ տեսած արժանապատիվ տղերքի մասին, հարց եմ ուղում բոլոր ուժերին, հարգելիներս, ինչի ազգային ժողովում քանի ամիս անց է, մի լսում չի կազմակերպվում, որտեղ ձայնի իրավունք է տրվելու զոհվածի մորը, հորը, վիրավորին, վիրավորի հարազատին, ինչի չի կազմակերպվում, ձեզ էլ պետք չէ վիրավորը, զոհվածը, ձեզ պետք չեն այդ տղերքը, օգտագործեցիք, շահագործեցիք, սպանեցիք, կեղեցիք, եւ այսօր ձեր քաղաքական շահն եք առաջ տանում, ձեզ ցուցարար է պետք, ով պիտի զբաղվի այդ տղերքի ճակատագրով, ով պիտի աջակցի, պատասխանատու հայտարարում եմ, Հայաստանի Հանրապետությունում ինչքան օլիգարխ կա, եթե չի օգնում վիրավոր տղերքին, եթե չի օգնում զոհվածների ընտանիքներին, նա սրբապիղծի վաստակ է, պատասխանատու հայտարարում եմ, այն փողը, որ դուք ուտում եք, ձեր քթից ու պնչից պիտի գա, ձեր երեխեքի քթից պիտի գա, դուք անարժանապատիվ սրիկաներ եք, այն բիզնեսները, որ ծավալել եք այս երկրում, ձեր քթից պիտի գա, եթե դուք այսօր ուրանում եք վիրավորին և զոհվածի ընտանիքին, ձեր երեխու դեմը պիտի բերի Աստված, դուք անարժանապատիվ սրիկա եք արա, դուք չեք գնահատում այդ տղերքին արա, դուք թուրք եք, դուք մարդ չեք, դուք հայ չեք, դուք չունեք ինքնասիրություն արա, դուք արա չեք մտածում վիրավորի և զոհվածի մասին, դուք մտածում եք ձեր լափի մասին, էդ եք դուք, Այ անարժանապատիվներ, ես հանդիպում եմ ընկերոջ, ով մահվան դժոխքի ճիրաններով անցնելով, այսօր տուն է կորցրել է Հադրութում, ընտանիք ունի, տուն չունի չի կարողանում տուն սարքել, արա, Հադրութում կռվել է այդ սրբապիղծներ, Մարտունիում կռվել է արա, Շուշիում կռվել է արա, հրաշքով փրկվել է այ անարժանապատիվներ, այ սրբապիղծներ, այսօր փող չունի ընտանիք կազմելու, տուն կառուցելու, ով եք դուք,
Դուք հայ եք արա, դուք մարդ եք, դուք ինքնասիրություն ունեցող հայ եք արա, օլիգարխ կլնեք, ունևոր կլնեք արա, թուրքը մտնի աստեղ ձեր եղած չեղածը մորթի, էտա ձեր ուզասն արա, այսօր պապիխսներ, դիզել եք տակներդ գիտեք վայելելու եք արա, այս զիբիլներ, Վիրավորին տանում եք առաջնագծումը օգտագործում եք, բերում եք թիկունքում օգտագործում եք արա, ձեր կազմակերպությունները առաջ եք տալիս, ձերն եք դիզում արա, ով եք դուք, ով պետք է վիրավորի հարց բարձրացնի, ազգային ժողովի պատգամավորներ հարց եմ տալիս, քանի ամիսա քննարկումների մեջ եք, չգիտեմ ինչ հարցեր եք բարձրաձայնում, արա 10,000 ավելի վիրավոր հաշմանդամ տղեկ ունեք, պատասխանատու, էլի եմ հայտարարում, հարգելի վիրավորներ, արժանապատիվ տղեկ, կյանք հոգի դրած ես հողի համար, սրբություն ամեն ինչ, մի կողմ դրած և հայրենիքի համար առաջին գից գնացած տղերք, հելեք մի հավորվեք, ամեն վիրավոր տղա, ամեն ամիս 500,000 դրամից պակաս փող պտի չստանա, 500,000 դրամից, արա ձեզ ոնց են մեզ, արա ինձ, ձեզ, բոլորիս, արա մենք, արա բոլորս, արա մեր երկրի, մեր հողի համար պայքարենք, այսօր ես անարժանապատիվ վիժվասկները, իրաց տան արա այդքան, ձեր լուր մնալու արդյունքն է, գալիս եք ինձ, գրում եք ինձ, ես ինչ կարամ անեմ, հարց եմ տալիս, ինչ կարամ տղեկ ձեր համար անեմ, դե ասեք, ինչ կարամ դե միավորվեք, ինչի պետք է կաբինետում վեր ընկածը ստանա 500,000, հաշմանդամ դառած արժանապատիվ, տղեն չստանա, մենք ենք մեղավոր, ինչքան վիրավոր կա, ինչքան ուրիշների վրա թկած ունեմ արա սուտ են, բոլորը սուտ են, կեղծ են, խապում են, բոլորիս են խապում, կեղծ են դրանք, 10,000 վիրավոր ենք, դե 10,000-ըդ ոտքի կայնեք, ու դրեք կոնկրետ հարց, թկած ունեմ սաղի վրա, դրեք կոնկրետ հարց, ամեն վիրավոր, պիտի ստանա ամեն ամիս 500,000 դրամ փող, թքեմ ամեն պատգամավորի դեմքին, որը մտածում այն ավելի արժանապատիվ տղայա մարդա, քան այդ վիրավոր արա դուք ով եք, թքեմ ձեր ազգային ժողովի վրա, դուք ով եք արա, դուք ինչ տղա, դուք որ տղալն էիք առաջին գից կհասնեիք, այ անարժանապատիվներ, դուք ով եք, սիրելի հայրենակիցներ, կներեք եթե մի փոքր վրտոված եմ, կներեք եթե մի փոքր ագրեսիվ եմ արտահայտվում, օրեր շարունակ լսում ես ազգային ժողովի նիստերը, ելույթները, դիմել ենք տարբեր պատգամավորների, տարբեր անհատների, բարձրաձայն եք վիրավոր տղերքի հարցերը, վիրավոր տղերքի թոշակների հարցը, վիրավոր տղերքի վարկերի, պարտքերի, արա զանգում են այսօր, հաշմանդամ դառած տղուց, արա փող խեղդում են, արա տունդ կառնենք, հողդ կառնենք, արա ձեր համարա գնաց է հաշմանդամ դրա, անարժանապատիվ սրիկաներ, արա դուք պետք է այսօր այդ տղու տունը առնեք, արա այդ տղու հողը առնեք, արա ով եք դուք, արա ջարդել եք, լցրել եք հիվանդանոցներ այսօր, արա այսօր պապիքսներ եթում եք տունը առնեք ձերից, հողն առնեք արա թուրքը պետք է մտնի սաղիդ լացացնի, մեծից փոքր, էտա ձեր ուզածն արա, ձեր համար առողջություն, ամեն ինչ դրած տղերքին այսօր արա, դեմեք տվե պատի խեղդում եք արա փող դուր, արա գնում հանդիպում եմ ընկերներիս, արա տղերք, որ արա կյանք են դրելու, արա ամեն ինչ են դրել, արժանապատվություն, արա թողել են իրանց երեխեքին անչափահաս, իրանց մերերին, իրանց քրերին, ամեն ինչ թող է գնացել են առաջնագից,
Արա այսօր թքեմ ձեր բանկի վրա էլ արա ձեր դեպուտատի վրա էլ արա եկե խեղդում եք արա մարդկանց դեմ եք տվել պատին արա արա ոչ բուժում եք ոչ օգնում եք արա ոչ փող եք տալիս ոչ մի բան չեք անում արա խեղդում եք արա ջարտած արա ոտ չունի ձեր չունի արա ոնց աշխատի այսօր պապիղսներ այսօր ձեզ էլ այդ տղեկը պետք չեն ձեզ էլ իրանք հետաքրքիր չեն այսօր պապիղսներ դեմ եք տվել պատին կոկորտներից վռնել եք արա բեր տուրը ոնց տարա ոնց տարա արա ընկերներ ունեմ ժողովուրդ ջան արա կոկորտից նստելա չեմ կարում արա կուլ տամ հադրուտում տուն տեղ եղած չեղած թողել են հելե եկել են ստեղ բան չունեն առաջին օրվանից բոյի մեջ են եղել արա թուրքի դեմը կանգնած են եղել արա այսօր խեղդած պահում են արա փող տուր էս տուր արա երեխեք ունեն ընտանիք ունեն հարազատներ ունեն խեղդում են ժողովուրդը սրպապիղսները հավաքվել են մտել են ազգային ժողով անիմաստ թեմաներից խոսում են արա մեռա ձեզ ասելով արա արա խոսում եք հայրենասիրությունից կռված տղոց ազգային ժողովում մտ հայրենասեր մարդ կա հարց եմ տալի ուղիղ մի հատ հայրենասեր տղա կա արա արա քվենք տվե մտ հայրենասեր տղա մտել է այդտեղ մտ արժանապատիվ մարդ մտել է այդ անտերնոցը արա բանկի չեք բարձրաձայնում վիրավորի զոհվածի հարցը բանկի չեք ասում այսօր պապիղսներ մի միլիոն փող եք ստանում արա վիրավոր տղուն արա ամիսը 28 կամ 60,000 դրամ փող պտի տակ խոսում եք հայրենասիրությունից ճորով գրում եք ստատուսներ ելեք չոքեք բկներին Էս են արա ձեր համար կյանք արու թապաս տղերքին տալու Էս Արա էլ ներվեր չի մնաց է ձեր ձերը Այսր պապիղսներ Այ վիժվածքներ իշկան պտի լապեք Վերևն աստված կա քտներից էտ բերելու յա Արա ընկերներիս հանդիպում եմ արա խեղճ արա Գալիս մտնում են Երևանի մեջ արա ասենց արա դրանց որ տեսել եմ առաջնագծում ու Երևանի մեջ եմ նայում արա ասենց ասում եմ արա այս սուր ենք ընկել արա այդ տղերք առաջնագծում արա ով են եղի գալիս են այստեղ խեղճ խելոք մտնում են կաֆե ջեբները մի քանի դրամ փող չկա արա Արա ով եք դուք այ վիժ արա իշկան օլիգարխ կա դուք տղա չեք դուք մարդ չեք դուք հայ չեք արա ձեզի պտի թուրքը մտնի քոկը տա արա դուք ձեր դաչեկով ձեր եղած չեղածով աթատ պտի ձերներից էտ առնեն ձեզի քիչ ա ձեզի պտի թուրքը կզծնի Որտեղ դուք չեք գնահատում ձեր համար արուն թապած հոգի տված տղերքին արա այդ եք դուք անարժանապատիվներ արա միլիարդներ ունեք արա հանեք արա բաժնեք արա տղերքին արա մեղք են արա արա չունեն արա տուն տեղ թողել են Ստեփանակերտ հադրուտ բան չունեն արա վիժված քոչեք դուք Արա մարդ եղեք մի քիչ Այ անարժանապատիվներ արա ընկերներիս հետ հանդիպում եմ Արա մենք ան թուրք են խպել ծաղկյանքները չեք տենա Ենքան հայ տղա են արա ենքան հայ արժանապատիվ տղա են Արա դուք Ստեփանակերտ եք վախում հասնեիք Արա առաջին օրվանից բոյի մեջ են մտել արա Արա երեխեք ունեն ընտանիք ունեն մարդ են ի վերջո Արա դուք մարդ եք արա, դե շուն եք արա, դուք ձեր մեջ հոգի ունեք, թե չէ, արա ներվերս չի երիքում, ժողովուրդ ջան, 1000 անգամ կներեք, 1000 անգամ ձեզնից ներողություն եմ խնդրում, բայց էլ չի երիքում սրանք սրպապիղծ են, արա սաղ, արա այս տղերքին արա սենց, արա թուրքից եք խոսում, թշնամուց եք խոսում, Արա վիրավոր տղեք, արա մերնեմ ձեր կյանքին, արա 10,000 ենք, 12,000 ենք, արա զոհվածները չկան էլ, արա մերնեմ իրանց կյանքին, արա քանի հազար եք, ախպեր, հելեք ոտի կայնեք, արա կզծնենք,
հաթաթ կողենք ծակը, չելն է ծակերից, արա, արա ով է սրանք իրանց ապրած կյանքով ես վիժվածքներ, արա, այսօր մենք մնանք սրանց բոմժերի, արա, փալասների, արա, պաշտոն ունեն, կոչում ունեն, գիտեն տղա են, արա, տղա է գայք առաջնագից, արա, արա խրկել եք, արա, ազնիվ տղերքին, կողել եք, չգիտեմ պատերազմի դաշտը, այսօր էլ անտերության մատնել եք, դու թուլ եք, ձեր քաղաքը, այսօր կրված տղեն ժողովուրդ իրանց պետք չի, այսօր իրանց պետք է, իրանց գիտեք ով է պետք, այսօր իրանց պետք է, քաղաքական քարոզ անող է, այսօր իրանց պետք է, իրանց PR-ն անող է, արա հայրենիքի համար գնաց է, արուն է թապ է, հոգ են տվե, արա, այ վիժվածքներ, արա դու գցեմ ձեր քաղաքական ամեն ինչը, արանես տղերք կան, արեք տանեմ ծանոթ տասնեմ, արանես համեստ են, արանես չեն խոսում, հոգիս չի դիմանում էլ, ներվերս չի երիկում էլ, արանես բաներ են տեսի, արա իրանց ընկերոջ կտրտված մարմինն են տեսի, արա ամեն ինչ են տեսի, արա այսօր բերել եք այդ տղերքին, շանտեղ տնող չկա, արա ընկել են իրանց ապուշ քաղաքական բաների հետևից, դու վիժվածքներ, արա ով եք դուք, արա դուք չեք հասկանում, վաղը թուրքը մտնելու է սաղիդ մեր ու մանուկը մորթի, արա գոնե գնաք չոքեք, խնդրեք, օգնեք, արա ոտի կայնասնեք, հլը մտեք հիվանդանոցներ, մտեք վերականգնողականներ, արա այդ խեշ տղերքին նայեք, արա դուք սրբություն ունեք հեչ, արա հետո ասում եք, ես ազգին աստված ինչի չի օգնում, ինչի չի գթում, արա որտեղ սրբաբիղծեք, ինչի ձեզ պիտի գթա, ինչի ձեզ պիտի օգնի, ինչի արա, դուք ձեր վիրավորին ու զոհվածին արա տերության եք մատնե, ոչ մի բանով չեք օգնում, չեք աջակցում այդ ճորոներ, գնում եք ամբյոնի կայնում եք, արա ով եք դուք, իմա, հարց եմ տալիս, արա, պատգամավոր եք դարել, չգիտեմ ով եք դարել, մտել եք այդ անտերնոցը, ասում եք հայրն ասել տղերք ենք, լավ տղերք ենք, բայց մի հատ լսում չեք անում, զոհվածի ծնողին, վիրավորին հրավիրում, ասում մեռնեմ կյանքիդ, դու խոսքի իրավունք ունես, քո խոսքը ասա, դու ես առաջի խոսք ասողը, որտեղ քո երեխեն կյանք ա դրել, որտեղ դու առողջություն ես դրել, դու պտի խոսաս, դու առաջինը պտի ասես, արա ուրեք, բա ուրա ձեր լսումները, բա ինչի է տղերքի շայի համար չեք խոսում, այան արժանապատիվներ, հարմարվել եք արա, տեղները տակա, վաղը թուրքը որ մտավ, դեմ եք տալու է տղերքին փրտեք, չէ, տանել եք կոտորեք, չէ, բա այսօր է տղեր գարա մարդ կա մի մինուճար տղա էր արա, մի մինուճար արա, էլ մերը ջոկում եք արա չունի, էդ մերը էլ երեխա չունի, ով պտի էդ մորը տերելնի, արա, ով պտի էդ մորը պայի, արա 60,000 դրամ թոշակ եք տալիս վիրավորին, Այդ թուլի տեղ եք դրել, արա լավ տղերքին թուլի տեղ եք դրել, հարց եմ տալիս, արժանապատիվ տղերքի ինքնասիրությանն եք կպնում, արգելի վիրավորներ, ես ձեզ մի բան եմ ասում, ձեր վրայից կտրողը ձեր արժանապատվությանն է կպնում, ես ձեզ բոլորիդ միավորվելու կոչ եմ անում, արա սրանց քոկը պտի տանք, սրանք ով են, արա երկիրը դուք եք պայել, հողը դուք եք պայել, ամեն ինչ դուք եք պահել, այսօր ձեզ դեմ է տվել պատին,
ասում են սուս մնացեք, դու կռված տղայք, արա ինչ կռված, արա, ձեզ խափում են, իրանք լափում են, ձեզի տալիս են գրոշներ, կոպեքներ, դրամներ, չհամակերվեք, չհազնվեք, ծնկի չիսնեք, ես ձեզ ասում եմ, մինչև վերջ գնալու ենք, միավորվեք, 10,000 ենք աղբեր, թկած սաղի վրա կեղծ հայրեն ասել են ով են, վիրավոր ես աղբեր, ես լայվը տարածի, ուղարկի վիրավորի, վիրավոր տղա ես աղբեր, հելի ոտի կայնի, հելի ոտի կանգնի, և ասա թքեմ քո վրա, ես, ժողովուրդ ջան, ամոթ չի, ով արժանապատիվ հայա պիտի գա կանգնի, ամեն վիրավոր ամեն ամիս 500,000 դրամից պակաս չպիտի ստանա, ով էլ որ կկանգնի կասի փողի կռիվ ես անում, ես ասում եմ այսօր պապիղս վիժվածք, դե գնա պատգամավորի տասա, այդ վիրավորը որ կյանք ա դրել, այդ զոհվածը որ կյանք ա տվել, այդ 500,000-ը շատ ա, հա, արա հարց եմ տալիս, շատ ա, դե գնացա, պատգամավորի չես 1 միլիոն ստանում, դե գնա, արա մարդիկ փող չունեն, արա հադրութում, արա առաջին օրվանից թուրքի մեջ, թուրքի կոկորդ կտրած տաղեն արա այսօր գալիս ինձ տենում ասում ա, Մանուել ասում ա, ասենց հարցերի մեջ եմ աղբեր ինչ անեմ, արա ես ինչ կարամ անեմ, արա պաշտոն եք վերցրե, գնում եք այդ ամբյոններին թարում եք, արա դուք ով եք, արա խիչ եք խոսում, խիչ եք ասում այ վիժվածք, վիրավոր տղուն 60,000 թոշակ են տալիս, երիք չի տարել ես, սարկել ես հաշմանդամ, սպանել ես, բերել ես հիմա էլ 60,000 թոշակ ես տալիս, դե խոսացեք, դե ասեք հայրենասեր ենք, դե գնացեք պայքարեք, արա քաղաքական չի, չեմ ասում սրան բերեք իշխանության, նրան բերեք ձեզ պարզ բան եմ ասում, արա հելեք, ասում ենք մենք, արա իմ համար չի, մյուսինը չի, հելեք դե հելեք ասեք, ասկ, դե հելի ձերըտ խպի սեղանին ասա վիրավորը, զոհվածը, չպիտի ամեն ամիս 500,000 դրամից քիչ թոշակ ստանա, բասում ես վիրավորի կողքին եմ, բասում ես զինվորի կողքին եմ, ոնց է զինվորի կողքին, ոնց, լեզվով, խոսքով, տենց է կարա զինվորի կողքին, արա ընկերներս գալիս են, արա մի աշկ չունի, ձեռ չունի, ոտ չունի, արա այս տղերքին ես ինչ օրն է կծե այ վիժվասնին, արա կոկորդներդ կրծելու ենք, հատ, պնը ղեկավար կլնես, երկրի ղեկավար կլնես, ընդիմադիր կլնես, մտածում եք արա դուք լավ տղա եք արա, կաստում մաստում եք հագնում մտենց գիտեք լավ տղա եք այ վիժվասքներ, արա լավ տղեն ես հայրենիքի համար արա առողջություն ա դրե, արա չիկայն ազգային ժողովի ամբյոնին ասելա, պատրաստ եմ զոհվելու հայրենիքի ու փախելա, արա սուսը փուսել է իրա զենքը գցելա ուսին, գնաց է կռվել արա օլիգարխներ, այ վիժվածքներ, տեսեք ձեզ ինչ եմ ասում, արա դուք տղա եք, արա օբեկտ ունեք, կլուբ ունեք, արա մենք են ենք տեսե, արա չենք ուզում Երևանի մեջ դուք տենակ, արա մեղք չեն արա այդ վիրավոր տղերքին, դեմ եք տվել պատին կոկորդներին խեղդում են, վարկեր, բանկեր, պետական վճարումներ, արա ձեր չունի, ոտ չունի, ոնց աշխատի, արա հարց եմ տալիս, արա խիղճ չունեք վապշե, արա հարց եմ տալիս խիղճ, հոգի չի մնացե ձեր մեջ, արա հարց եմ տալիս, դուք, արա իշկան վիրավոր կա, արա դրանց մեջ 5,000 հոգի վարկ կամ պարտ կունենա կամ չունենա, դուք չեք կարում այդ տղերքի վարկը զրոյացնեք, դուք չեք կարում այդ տղերքի պետական
չգիտեմ, խախտում արե, նկարվել է, կամերայա արե, դուք չեք կարում էտի զրոյացնեք, արա, դուք չեք կարում էտ վիրավոր, կրված տղերքի համար մի բան անեք, արա, արա իմ ուղեղիմ չի տեղավոր, արա ձեր մերերի, ձեր երեխեքի համար են էտ տղերքն էտ օրին ընկել, արա լեզվով ասում եք, վերցնում արա ժողովուրդ, ամենացավը գիտեք որն է, վերցնում էտ խեղճ տղերքին օգտագործում, շահագործում, կազմակերպ վերցնում, նկարում, գցում են Facebook-ները, փողերը հավաքում են, խեղճերին, փողերը վերցնում են 2 գրոշ տալիս, փախնում են, լափում են, վերահսկող չկա, օգնող չկա, արա ինչ սրբություն, արա ձեր մոր համար է գնացի, արա ձեր կնոջ, արա ձեր սիրած աղջկա համար, դարել է հաշմանդամ, արա թողում եք էտ խեղճ տղունը տենց անտեր, ռադներ էտ քաշում արա խապում, սպուրկի հայություն խապում, ձեզնից փող ուզում են, արա ժողովուրդ մի տվեք, արա գրկեք ամեն վիրավորի հասցեին, արա մեղք են, արա ամեն օր ինձ գրում են, արա ես շատ էլ մի քիչ խոսում եմ, լրատվականներին հարցազրույց տալիս եմ, գրում են Մանուել ախպեր, ամաչում են խոսան, վախենում են կերսը ծառայության մեջ են, սպա են, վաշտին ամանատար են, կամբատ են, արա չեն կարա հելնեն խոսան ասեն, արա տղա եղեք, արա մարդ եղեք, արա գնացել են ձեր մերերի համար, արա մերերի, արա հասկացեք, արա մերնում են, արա կես մարդ են դարել, արա ուրիշի համար չէ, արա խիղճ ունեցեք, արա ձեր քաղաքական ամեն ինչը գցեք մի կողմ, արա այդ տղերքի համար մի բան արեք, արա սրբություն ունեցեք, արա ով եք դուք, արա ինչ ասեմ ձեզ, արա ներվերս չի երիկում էլ, ձեր ձերը չի երիկում, արա, սաղը ձեր շայի մասին եք մտածում, ձեր լափի, արա ինչ եք արել վիրավորների, զովասների համար, արա 2 գրոշ տվել եք, են էլ երեսով եք տալիս, արա ասում եք քարի փողը տվինք, չգիտեմ, թաղման փողը տարի սպանել եք, արա թաղումներ չեք ուզում անեք, արա բայց պետությանը ժողովուրդն ինչի համար է հարկ տալիս, արա էդ էլ եք երեսով տալիս, արա մարդուն իրա 3 անչափած երեխուն, անտեր թողել եք, կնոջն անտեր թողել եք, ասում եք թաղումն արել ենք, հերիք չի, արա այսով եք դար է, արա այս ինչ եք դար է, հետո ասում եք աստված ինչի մեր ազգինը սենց օրը գցեց, արա օլիգարխներ, տեղները տակ, արա կլուբներում եք, ուր եք արա հարց եմ տալիս, արա ով եք, արա ինչ եք արել լավ տղեկի համար, արա ձեր մերերի, ձեր սրբության համար, կյանք ու առողջություն դրած տղերքի համար, հարց եմ տալիս, ինչ եք արել, արա ամեն մեկը ձեր խեղճի, ձեր աստծու առաջ գնացեք, ձեզ պատասխան տվեք, արա ինձ բան պետք չի ասեք, գրեք, արա ես են տղեն եմ եղել, որ թկած ունեմ սաղիտ վրա, ինձի ես էլ եմ ասում, արա ինձի որի արանես տղերք են ժողովուրդ, հադրութում արանես բոյերի մեջ մտած, արա իրանց ընկերներին, իրանց կողը փրթված տեսած, արա ամեն ինչ տեսած ժողովուրդ, անկեղծ եմ ասում, արա այսօր ինձի գալիս են, տարբեր տեղերից գրում են, ախպեր, ինչ կարանք անենք, արա ասում եմ, պետության ղեկավար չկա, իշխանություն չկա, ընդդիմություն չկա, արա ինչի չեք օգնում, արա ինչա ձեզնից է, արա ինչ եք ուզում, արա քշեք, արա թողեն փախնեն, արա գնան ես երկրից, արա գանա թուրքը սաղիտ մորթի, արա կրված տղային, արա քոնե համախմբեք, այդ տղերքի փորձը օգտագործեք, արա ընեցեք անում, թողեն փախնեն, արա այս երկրից, արա խի եք անում, արա ձեր լավը չեք ուզում, արա կրվել են, արա դուք լավ գիտեք, որ տեղն եկած պային դուք այդ տղերքի ձերին եք նայելու, արա ուզում է 50 ախրանիկ ունենակ, ուզում է 100 ախրանիկ ունենակ, արա գնալու եք այդ անմեղ, արա գյուղացի կլնի, բանվորի երեխա կլնի, գնալու եք չոք եք այդ երեխու դուրը, արա այդ երեխեն կյանք է դնում ձեր համար, արա ինչ է ձեր համար, ձեր ունեցածի 10%-ը կամ չեք տենում, արա լավ տղեկին, արա ձեր մերերի, ձեր սրբության համար կյանք դրած տղերքին, արա կամ չեք տենում, արա ներվեր չունեմ էլ, արա ձեզ ինչ կան ասեմ,
Արա դուք ով եք։ Հաց ուտելուց, ջուր խմելուց, քեֆ անելուց, կենաց բաժակ վերցնելով խմելով չի արա։ Հատ սաղիտ ասում եմ, արեք տանեմ ցույց տամ, ոնց են ապրում արա կյանք դրած իրական կռված տղերքը։ Էդ չեք։ Արա ինչ ասեմ ձեզ։ Արա էլ ներվեր չի մնացել ձեր ձեռը։ Դուք չեք հասկանում, արա, դուք չեք հասկանում, դուք չեք հասկանալու, քանի թուրքը չի մտել Երևան, չի մտել երրորդ մաս, չի մտել Կոմիտաս, չի մտել արա սաղ տեղերը, մասիվ, արա դուք չեք հասկանում, արա չի մտել հրապարակ, արա ինչ եք ուզում, արա հո լեզվով չի, ձեր բանկեր, կենտրոնական բանկի ղեկավար, արա քեզ հարց եմ տալ, արա քնում ես ամեն օր, արա քո համար ինչ արա, արա լմի հատ վերցրա կռված տղերքի տվյալները հավաքի, ուսումնասիրի, մեծ փողեր չեն ունենա, հասարակ մարդկանց երեխեք են, ամեն մեկը մի քանի $1000 ունենա, չունենա, արա ձեր համար էդի մատ գնում եք մատուցողի չայ ո եք տալի, արա, ձեր մերերի, ձեր երեխեքի համար կյանք դրած տղուն, արա չեք ուզում մի քիչ օգնեք, արա, չեք ուզում մի բան անեք, արա ուղեղես մեջ էլ չի տեղավորվում, արա ձեր տունը, դղյակը, աշխատավարձ, արա, բանկեր իշքան շահույթ եք ստանում, արա ձեր համար այդ տղերքը գնացել են, մեռել են, արա, հաշմանդամ են դարել, արա, ձեր ոտ չունեն, ձեր համար այդ ինչ արա, ձեր համար $2-3,000 փողա, դուք չեք կարում արա զրոյացնեք այդ փողերը, չեք կարում այդ տղերքին ազատեք պետական վճարումներից, արա ուղիղ հարց եմ տալիս, ազգային ժողովում ինչից ասես, խոսում եք արա, ինչից ասես, չեք կարում արա մեկը տարա մի իշքան եմ դիմադիրներին գրել եմ, չգիտեմ բոլորին գրել եմ, արա ասում եմ ժողովուրդ ջան, պատգամավորներ ջան, մի հատ էս հարցը բարձրացրեք, ինձ տղերքը դիմում են, վիրավորները դիմում են, չեք կարում արա զրոյացնեք այդ տղերքի, պետական վճար, արա այս օրվա ամսաթիվով վերցրեք զրոյացրեք, արա դուք հայրենասիրություն, անդիմադիր իշխանություն, երկու կողմ կռիվ եք անում, ասում եք մենք ենք հայրենասերը, դուք բավոր հայրենասեր ես արա լեզվով, բա ինչի չէ զրոյացնում այդ տղերքի փողերը, բա ինչի, հարգելի վիրավորներ, ես ձեզ կրկին կոչով դիմում եմ, մեռնեմ ձեր սրտին, ես ձեզնից մեկն եմ, արա թկած ունեմ սաղի վրա, հելեք ոտի կանգնեք, խեղճի պես մի ապրեք, թույլ մի եղեք, մի թողեք վիժվածքները գան, վեր են կնեն ու ձեզ ղեկավարեն, ոտքի կանգնեք տղեք, մի հանձնվեք, մի մտածեք երկրից գնալ, էսի մեր երկիրն է, էսի մենք ենք վաստակես հողն ու ջուրը, վերևում վեր են կածը չի կարա մեզ թելադրի, չի կարա մեզ խեղճացնի, ժողովուրդ ջան, խնդրում եմ ձեզ, ուղարկեք ես հետերես յուրաքանչյուր վիրավոր տղու, զոհված տղերքը երկնքից մեր հետ են, իրանց ընտանիքներին, իրանց ծնողներին ունենք 7000 եւ ավելի զոհ, էդ ես իմ թիվն եմ ասում, այս վիժվածքները ձեզ խաբում են, այդ տղերքի ծնողները ամենաառաջինը, վիրավորից առաջին, որտեվ նրանք կյանք են տվել, հետո վիրավորը, սիրելի հայրենակիցներ, սիրելի ընկերներ, ես ձեզ պատասխանատու ասում եմ, ուղարկեք, ես բոլոր տղերքին միավորվելու կոչ եմ անում, ժողովուրդ ջան, չենք ելնում ասենք, էսա, էնա, չգիտեմ ով է գալիս իշխանության, ձեր շահ, այո, մենք մեր շահի մասին ենք մտածում, ոնց հասկացանք բոլորն իրան շահերի մասին են մտածում, ոտքի եք կանգնում, ամեն մեկըդ, ամեն վիրավոր տղա, ամեն ամիս պիտի 500,000 դրամից պակաս գումար չստանա, պարզ ուղիղ, ուրիշ գաղապար չկա, ուրիշ բանի համար չենք պայքարում, հա ով էլ հարց ունի ուղիղ ասում եմ, պայքարում ենք կոնկրետ փողի համար, որովհետև այսօր եթե ին վիրավոր ընկերները այսօր պիտի իրանց երեխուն սոված պայեն հաց չունենան տալու, դա մեր համար պազոր է, եւ էլ եմ ասում, սիրելի վիրավորներ, եթե դուք ուզում եք ապրել ձեր շահի համար, ես ձեզ ասում եմ,
Այո, ասեք, ամեն ամիս դուք պիտի ամենակիչը 500,000 դրամ փող, կես միլիոն փող ստանաք։ Դուք եք կյանք դրել, ոչ թե այդ վիժվասկները։ Ցմփոր խոզերի նման գնում ազգային ժողովում հաչում են շան նման։ Ինչ են արել դրանք։ Թուրք են սպանել։ Հարց եմ տալիս, թուրք են սպանել, որ այդքան փող են։ Դու թուրք ես սպանել, արա դու կռիվ ես տվել, դու կես մարդ ես դարել, ձեռք ես կորցրել, ոտ ես կորցրել, դու ինչի չի պիտի ստանաս։ Ոչ թե դու գնացել ես, չգիտեմ, ինչ ես անում, ինչ ես ուզում, դու գնացել ես քո փայն ես ուզում։ Դու արժանապատիվ ես, դու մի վախեցի, դու մի ամաչի։ Քեզ խափում ամաչեցնում են, իրանք լափում են։ Սիրելի վիրավորներ, ձեզ միավորման կոչ եմ անում, արժանապատիվ կոչ է սա։ Այո, ուղիղ կոնկրետ դրված է։ Ես որպես պատերազմի վիրավոր պատասխանատու հայտարարում եմ, այս հարցը բարձրաձայնել եմ, այս հարցը տանել եմ մինչև կներեք ժողովուրդ ջան, հեռախոսս ընկավ, կներեք ժողովուրդ ջան, ես պատասխանատու բարձրաձայնել եմ այս հարցը եւ տանելու եմ մինչև վերջ այս հարցը։ Տանելու եմ տղերք, ես ձեզ պատասխանատու ասում եմ, մինչև վերջ տանելու եմ այս հարցը։ Ամեն վիրավոր տղա պիտի ամեն ամիս կոնկրետ 500,000 դրամ փող ստանա։ Դու կուզես ընդդիմադիրից հավաքի, կուզես օլիգարխից հավաքի, կուզես ումից կուզես հավաքի։ Ինչ կուզես արա, կուզես քեզ պատերով տուր։ Ամեն ամիս ամեն վիրավոր տղա 500,000 դրամից պակաս փող պետք է չստանա։ Այս հարցն եմ բարձրաձայնում ու յուրաքանչյուր վիրավոր տղու միավորվելու կոչ եմ անում։ Գնացեք ոնց ուզում եք հասկացեք։ Ով էլ կողքից կմիանա, կասի, որ ինքը պատրաստ է աջակցելու, մեծ սիրով պատրաստ ենք ընդունելու։ Դե գնացեք ու ոնց ուզում եք հասկացեք, ոնց ուզում եք մտածեք։ Եթե այսօր մենակ ամեն մեկը իր շահն առաջ բրտում, դե բա կարող գիտեք մենք էլ այստեղ ապուշենք կամ հարիվենք, կամ մենք մեր երկրի համար, մեր ժողովուրդի այդ հարկերը, տուրքերը որ տալիս է ձեր ապուշների համար չի տալիս է, որ իրա վիրավորին, իրա զոհվածին լավ նայեք, այ վիժվածքներ, ոչ թե խեղճ վիրավորին այսօրվա դրությամբ կանգնեցնեք հարցի փաստի առաջ ու դուք ձերը առաջ բրթեք։ Պատասխանատու ասում եմ ժողովուրդ ջան, ոչ թե ես եմ մենակ ասում, ազնվությամբ ես հանդիպումներ եմ ունեցել այս ընթացքում տարբեր մարտական ընկերների, արժանապատիվ տղերքի հետ։ Այս մարդիկ խեղճացել են, թուլացել են, այս վիժվածները նենց են անում, այս խեղճ տղերքը թողեն փախնեն այս երկրից, թողեն հեռանան, ով է ձեզ սպայելու ժողովուրդ, օլիգարխներ միլիոններ եք աշխատում, բանկեր, ինչքան օգուտ եք ստանում, թուրքը մտավ այստեղ, ինչ եք անելու, ինչ, եւ էլ եմ ասում ժողովուրդ ջան, աջակցեք արժանապատիվ տղերքին, աջակցեք ձեր համար հոգի կյանք դրած տղերքին։ Այս վիժվածները ամեն մեկը իր շահն առաջ բրտում, ասես չի լինելու։ Գնացեք չոքեք, հելեք սա ազգով լցվեք փողոցները, ասիկ վերջ։ Ով ուզում է գա իշխանության։ Դու ես, դու չես, ուրիշն է գալիս, վիրավոր տղեն պետք է ամիսը 500,000 դրամից պակաս չստանա, զոհված տղեի ծնողը պետք է 500,000 դրամից պակաս չստանա, արա։ Եթե դուք ուզում եք, եթե դուք հայրենասեր եք, հայրենասիրությունից խոսում, դե արեք, լեզվով ստատուս մի գրեք։ Ես այսքանն եմ ձեզ ասում, խնդրում եմ ձեզ, աղաչում եմ ձեզ, ուղարկեք յուրաքանչյուր վիրավորի։ Ես միավորվելու կոչ եմ անում։ Ինձ գրեք անհատական նամակներով, ես պատրաստ եմ բոլորիս հարցը, ու եթե շեղվեմ այս թեմայից, այս կետից ասեք ինչի ես շեղվում, ասեք չեն գալիս, կոնկրետ, վիրավորը և զոհվածը 500,000 դրամից պակաս գումար չպետք է ստանա, դրված է հարցը և գնալու ենք մինչև վերջ, ով ուզում է ընդունի, ով էլ չի ուզում թեկած ունեն վրեն, այս է իմ ասելիքը ժողովուրդ ջան, այս է իմ ասելիքը ձեզ, լավ եղեք, խնդրում եմ ձեզ, այս ուղիղ եթերը ով վիրավոր ընկեր ունի, ով զոհված ընկեր ունի, բոլորին ուղարկեք, ես էլ եմ ասում, այս վիժվածքները հատ պատասխան են տալու, ես իմ ընկերների ցավը տեսնելով, անչափահաս երեխեքին անթեր, սոված ծառավ թողելով, չեմ թողելու, վիժվածքներ չեմ թողելու, մեռնելով է լինի միջև վերջ պայքարելու եմ, հիշեք այս խոսքերս։